Ne kıyafetlik abi? Asmen niye aşkaldık? Ha? Asmen niye aşkaldık? Bağlamın diye hastalık var. Ya, benim var olup kar, hayısını hedir tarz, var olup kar, cevayın anlaşmak. O parçanın cevayın anlaşmak, kar ikan tarafı şişka. Tersiz parzaz O kadar mı kamit var? Hiç bir cage var ortunun. Düşün mü Bertra? Kriza öğrenmişler. Բայց որ պլանով աշխատում եմ, պետք է այդ պլանը տվացվի։ Նախկինում էլ եք այսպես վատը զգացել։ Չէ, նախկինում վատ չեմ զգացել, ես լավ եմ եղել որ աշխատել եմ։ Առավոտ բժշկուհին ինձ ցուցեց ճամփորդել գործի։ Լավ, ձեզ առողջություն։ Մերսի։ Շոշում Bana, babken, hasta katanız bana ne diyor? Ne istedin? Սորացին 100 դրամ։ Ինքը ասաց, թե չեմ քշում, ուտես գնաց մստա, բացվեց։ Ուղղակի պետք է դիմանալ բաժները, որ առաջ գնան 100 դրամ դա։ 100 դրամ ենք վճարում, ավել չենք վճարում։ Ես չպիտի ստիպեն։ Ես երեք ականատես եմ եղել մի դեպքի, որ դրան գրված էր նախորդ վճարել 150 դրամ։ Այսինքն ի՞նչ աշխատում, ստիպում են ժողովրդին։ Լուրջ պետք չի։ Հաստատ իրավունք չունեն իրենք, այսպես վարվելու է ժողովրդի հետ։ Զանգարեցին, կանչեցին, որ վարորդը վատ է։ Մեկը հարցրի ինչ ա եղել, ասեց ժողովուրդը ճղայնացրեցին, ներվերից դուրս եկա։ Ու այս առաջի օրը չի, չորրորդ օրն է նույն կարգավիճակում են մարդիկ։ Լավ, դուք փաստորեն կարգավար եք, ի՞նչ եք կարծում, ի՞նչ է պետք անել այս իրավիճակից, այս իրավիճակին վերջ դնելու։ Դուք կարգավորել ամենայն դեպս վարորդը նա մեղավոր չէ, որ արձակում են վարորդների վրա այս աստիճանի, խնդրեմ, մարդը դողում է իմի ձեռը։ Իսկ ի՞նչ է կարծում, ժամանակը չէ, որ ի վերջո այդ որոշումը չի եղել։ Այդ հարցերով ես չեմ զբաղվում, կներեք, ես կոմպետենտ չեմ այդ հարցերին պատասխանելու, կներեք։